Տարբեր տվյալներով Իրաքում 25-30,000 հայ է ապրել։ Սակայն 2003 թվականից հետո երկրում ստեղծված իրավիճակի պատճառով հայերի մեծ մասը արտագաղթել է։ Այսօր Իրաքում մոտ 6,000 հայ է բնակվում։ Երկրի հյուսիսում գտնվող Մոսուլ քաղաքում մինչև վերջերս 125 հայ ընտանիքեր ապրում։ Զբաղվում էին արհեստագործությամբ առևտրով։ 2014 թվականի օգոստոսին մեկ օրվա ընթացքում Մոսուլի ողջ հայ համայնքը ստիպված թողնում է քաղաքը։ Իսլամիստ ահաբեկիչները գրավում են Մոսուլը և վերջնագիր ներկայացնում հայերին։ Մեզ հաջողվեց զրուցել քահանայի հետ։ Հրամայեցի մեզի, որ մեր ժողովրդին լուր դար, գամ իսլամություն, գրոնապոխը լալ, իսլամը լալ, գամ դուրկ վճարել, գամ սուր, այսինքն մոր տվիլ։ Եվ նույնիսկ վարգյամը հասավ, որ ուրախ ենք, եթե պիտի նահատակվինք, վասն անվան Քրիստոսի։ Խոսեցանք մեր սրբազան հոր, մեզի հրամայեց, որ ցկեն քաղաքը ելնանք, և այդպես էլ եղավ, ամենուն լուր դվինք, որ ամենը նույն օրը ելան քաղաքեն, 125 ընտանիքին, ամենավերջը անցը ես ելա։ Հաջորդ օրերին ահաբեկիչները հրթիրակոծում են Մոսուլի Սուրբ Էջմիածին հայկական եկեղեցին, այրում գրքերը, թալանում գույքն ու հայերի տները։ Մոսուլի հայերից և ոչ մեկը դավանափող չի լինում։ Նրանք այժմ ապաստան են գտել այլ շրջաններում, Իրաքի հայոց թեմի հովանու ներքո։ Գաղթականներից ոչ ոք անօթևան չի մնացել, սակայն բոլորն էլ սպասում են հարազատ Մոսուլի ազատագրմանը, վերադառնալու իրենց տները և շարունակելու ապրել որպես ստեղծարար քրիստոնյաներ։